Ողջույն, եթերում լորու Մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամհաղորդումն է, ես Նատալիա Օսյանն եմ։ Ինչպես է զարգանալու լորին, առաջիկա 4 տարում ծրագրեր ուրվագծեր։ Սպասաշրջությունը որպես համայնքային տնտեսությունների զարգացման այլ ընտրանքային ճյուղ, լորու Մարսպետանը հրախուսում է սպասաշրջային նոր ծրագրերի իրականացումը։ Ապրիլի 1-ից մեկնարկում է բնակարանաշինության այս տարվա ծրագիրը։ Լորու Մարսպետը կառավարության քննարկմանը կներկացնի աղետի գոտու բնակավայրերում Glendale Hills ընկերության կողմից իրականացվող բնակարանաշինության ծրագրից դժգոհ մարդկանց խնդիրը։ 2000 հեկտարով մարզում ավելացել են մշակվող հողերի քանակը, ինչպես օգտվել պետության կողմից սուբսիդավորվող վարկերից։ Առաջին հաջողությունները առարկայական օլիմպիադայի հանրապետական փուլում։ Այս և մնացած մանրամասների մասին առաջիկա կես ժամվա ընթացքում։ Քարամյա զարգացման ծրագրերն ուրվագծում են վարչատարածքային միավորների, մարզերի և համայնքների զարգացման ուղություններն ու անելիքները 4 տարվա կտրվածքով, ինչ ուղություններով պետք է զարգանա լորին առաջիկա տարիներին, զարգացման ինչ հեռանկարներ կան և ինչ առաջնահերթություններ են նախանշվում, որ ուղությամբ կուղվեն պետական ու մասնավոր ներդրումները։ Լորին ամիսներ անց կունենա մարզի քարամյա զարգացման ծրագիրը, որտեղ մանրամասն կնախանշվեն 4 տարվա անելիքները։ Ինչպիսին է լինելու մարզը 4 տարի անց, այս մասին մտահոգվել պետք է այսօրվանից։ Մարզում սկսվել է 2014-17 թվականների զարգացման ծրագրի կազմման գործընթացը։ Մարզպետի ղեկավարությամբ ու Մարզպետանի աշխատակազմի մասնակցությամբ քննարկմամբ տրվում է աշխատանքների մեկնարկը։ Դրանց մեծ մասի կազմակերպմամբ ու համակարգմամբ զբաղվելու է Մարզպետանի ծրագրերի բաժինը։ Շուտով կկազմվի ծրագրերի մշակման պլան և ժամանակացույց կհստակեցվեն աշխատանքային խմբերի կազմերը։ Ոլորտային խմբերը ամսվա ընթացքում առնվազն 2 անգամ պետք է նիստեր գումար են։ Մարզպետի պահանջն է մատերի արանքով չնայել զարգացման ծրագրին։ Այս ծրագրից է կախված լինելու մարզի առաջիկա տարիների առաջընթացը։ Լիարժեք ծրագիր կազմելու համար հարկավոր է օգտագործել մարզի նաև հասարակական ներուժը։ Մեր խնդիրը մարզի զարգացման ծրագրերի այս կազմման պրոցեսը էլ ավելի թափանցիկ դարձնելն է։ Մենք պետք է կարողանանք ներգրավենք հասարակական կազմակերպությունների, մարզի ակտիվի, լրատվամիջոցների, համայնքի ղեկավարների, բոլորի այն շահագրգի անձանց, ովքեր պատրաստ են մարզի զարգացման ծրագրերի այս քննարկմանը ու կազմմանը մասնակցել։ Սա մեզ համար լինելու է գերխնդիր, բոլոր միջոցները օգտագործելուն, որպեսզի մեր զարգացման ծրագիրը բոլորի համար լինի տեսանելի սկզբից մինչև ուշ։ Արդյունավետություն ապահովելու համար նախ պետք է հստակեցվի պետության կողմից համայնքներում նախատեսվող աշխատանքները, համայնքների ղեկավարներից ստանալ նաև համայնքների զարգացման ծրագրերը, որոնք որպես ուղեցույց կծառայեն։ Նոր ծրագրի համար օժանդակ աղբյուր կլինի նաև մարզի զարգացման նախորդ ծրագիրը։ Արդեն օգոստոսին մարզային հանձնաժողովի քննարկումից հետո զարգացման ծրագիրը կներկայացվի մարզխորհրդի նիստին, ապա նաև տարածքային կառավարման նախարարություն։ Մարզպետը հանձնարարում է հնարավոր բոլոր միջոցներով կազմակերպել ծրագրի վերաբերյալ հանրային իրազեկում, օգտագործել Մարզպետանի կայքի, տեղական լրատվամիջոցների, մարզային հեռուստաընկերության, Մարզպետանի ժամհաղորդաշարի հնարավորություններն, այնպես որ ծրագրի ստեղծման գործընթացը և տեղեկատվությունն ամբողջությամբ հասանելի ու տեսանելի լինի մարզի յուրաքանչյուր բնակչի։ Նրանց ակտիվ մասնակցությունն ու նախաձեռնողականությունը կարևոր նախապայման են լիարժեք ծրագիր նախագծելու գործում։ Աննա Պեչենևսկայ, Արտակ Բրության, Մարզպետանի ժամ։ Տուրիզմը որպես մարզի տնտեսության զարգացման այլ ընտրանքային ճյուղ մշտապես լորու Մարսպետի ուշադրության կենտրոնում է։ Այս ուղությամբ հստակեցվում են անելիքները և համագործակցող կազմակերպությունների հետ որոշակի քայլեր են իրականացվում։ Անցնող շաբաթ փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի լորու մասնաճյուղում Մարսպետանի ներկայացուցիչների մասնակցությամբ քննարկվեց այս ուղությամբ իրականացվելիք աշխատանքների նախնական ծրագրերը։ Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնը Լոռիում տարբեր ուղություններով է աշխատում, հիմնականում նպատակ ունենալով սկսնակ գործարարներին աջակցել բիզնեսի հիմնման ու զարգացման գործում։ Կենտրոնի առաջիկա ծրագրերում զբոսաշրջության զարգացման ուղղված քայլեր են, մասնավորապես օթևանատների կառուցումը, որը կարող է նպաստել էկոզբոսաշրջության զարգացմանը։ Լոռու մարզային կենտրոնն ապահովելու է խորհրդատվությունից մինչև ֆինանսական աջակցություն։ Այս ամենը քննարկելու համար տնօրեն Սևակ Աբուջանյանը հանդիպեց Թումանյանի տարածաշրջանի համայնքների ղեկավար ների հետ։ Նա ներկայացրեց մշակման փուլում գտնվող օթևանատների հիմնման ծրագիրը։ Մեր խնդիրն այս էս հետ միասին հայտնաբերել մարզում առկա ներուժը, ինչի վրա կարող ենք հիմնել, ինչ ունենք այս պահին առկա, ասենք, և ձեր հետ միասին քննարկենք ներկայացնենք մեր ղեկավարությանը այդ համապարտվակ ծրագիրը, ուղությունները, որոնք կարող են մերում արդեն
կոնկրետ ներդրումներ անել։ Համայնքապետերը ներկայացնում են զբոսաշրջության զարգացման համար համայնքների առավելությունները։ Ափուջանյանը հետաքրքրվում է հիմնականում պատմամշակութային արժեքների մասին տեղեկատվությամբ, որոնցով առավել հարուստ է հենց Թումանյանի տարածաշրջանը։ Օրինակ Արդվին, Հաղպատը, Դսեղն ու Սանահինը Աղթալան ու Օձունը զբոսաշրջիկների համար գրավիչ լինելու բոլոր նախադրյալներն ունեն։ Պատմամշակութային կոթողներ, տեսարժան վայրեր, մայրուղիների ցեռու մաքուր բնություն, սրա արդյունքում նաև առողջարար էկոլոգիապես մաքուր սնունդ։ Այս ամենը Թումանյանի տարածաշրջանը կարող է ապահովել։ Թումանյանն օրինակ ըստ համայնքի ղեկավար Լևոն Զավարյանի ծրագրի հաջողություն ապահովելու համար ունի բավարար ներուժ։ Բացի հինագիտական թանգարանը, շքեղ մշակույթի պալատը, հայտնի Քոբայրի բանկը, նաև այստեղ ծրագրի պահանջներին համապատասխան մոտ 15 օթևանատան հիմնման հնարավորություն կա։ Համայնքապետը համոզված է, ծրագիրը Թումանյանում կյանքի կոչելու դեպքում զբաղվածության կարևոր խնդիր է լուծվում։ Լրիվ համապատասխան է մեր շվորտի համար, քանի որ գործազուրկեն առաջ է հատի։ Հաղպատը, Արդվին ու Դսեղը ևս ունեն արժեքներ, որոնցով կարող են ներկայանալ զբոսաշրջիկին։ Համայնքի ղեկավարներից ստացած տեղեկատվությունը կենտրոնի ղեկավարը ընդունում է ի գիտություն։ Շուտով խորհրդատվական խմբերը կլինեն տարածաշրջանում տեղում հետազոտություններ կատարելու, համայնքների հնարավորությունները հստակեցնելու նպատակով։ Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի լոռու մասնաճյուղի գործընկերությամբ իրականացվում է նաև երիտասարդ գործարարների աջակցության ծրագիր, որն օրեր առաջ մարզի սկսնակ գործարարների մասնակցությամբ քննարկման ընթացքում ներկայացվեց նաև մարզի ղեկավարին, արժանանալով նրա հավանությանը։ Ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս համատեղ ծրագրերը կյանքի կոչվի և արդյունքները մեր անպայման առաջիկայում տեսնենք։ Գործարարության խթանում, նոր աշխատատեղերի ստեղծում, արդյունքում գործազրկության մակարդակի որոշակի նվազում, սա է լինելու երիտասարդ գործարարների աջակցության ծրագրի հիմնական արդյունքը։ Սևակ Ափուջանյանը չի բացառում երիտասարդ գործարարների աջակցության և օթևանատների հիմնման ծրագրերի հնարավոր համատեղ իրականացումը, այսինքն երիտասարդ գործարարներին ներգրավել համայնքներում կատարվելիք հետազոտությունների ու հետագա աշխատանքների մեջ։ Աննա Պեչենևսկա, Արտակ Բրուտյան, Մարզպետանի ժամ։ Նախորդ շաբաթ փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, ֆինանսական վարչության պետն ու թիմ վարչության աշխատակիցը կրկին համայնքներում են եղել։ Այս անգամ ուղղությունը Ստեփանավանի տարածաշրջաններ, մտահոգող խնդիրներ ինչպես միջ ցեփական եկամուտների հավաքագրումն է։ Նկատի ունենալով, որ մարտի երամսյակի վերջին ամիսն է խոսվեց հավաքագրման ցուցանիշներից, կարևոր է ոչ միայն թվերն ապահովել, այլև ժամանակին ապահովել։ Փոխմարզպետը համայնքների բնակիչներին մեկ անգամ ևս փոխանցում է մարզպետ Արթուր Ալբանդյանի պահանջը՝ առնվազն 10 օրը մեկ ֆինանսական մուտքեր ապահովել։ Վերջին խորհրդակցության ընթացքում մարզպետը մտահոգիչ ու անընդունելի էր համարել այն հանգամանքը, որ հաճախ համայնքի ղեկավարները բնակիչներից ստացած հարկերը չեն մուտքագրում, սպասելով ամսվա վերջին։ Դա անընդունելի է։ Մարզպետի հորդորն է նաև համայնքներում կազմակերպել շաբաթօրյակներ, մաքրելով ձմռան ամիսների ընթացքում կուտակված աղբը։ Մարզպետանի աշխատանքային խումբը նորընտիր ղեկավարի հրավերով եղավ նաև Լոռի Բերդ համայնքում, այստեղ էլ ներկայացվեց տեղի խնդիրները, իսկ փոխմարզպետն ասում է, որ դրանց տեղում ծանոթանալն օգնում է անելիքները հստակեցնելուն։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Երկրաշարժից 24 տարի է անցել, թեև այս ընթացքում մեծ աշխատանքներ են իրականացվել աղետի գոտում, բայց դեռ ընտանիքներ կան, որոնք տնակներում են ապրում և սպասում բնակարանամուտի իրենց հերթին։ Անօթևան մնացած ընտանիքներին բնակարանով ապահովելու պետական բնակարանաշինության ծրագրի հաղթող ճանաչված Glendale Hills ընկերության պատասխանատուները վստահեցնում են, որ ձմռան ամիսներին դադարեցված շինարարական աշխատանքները վերսկսելու են ապրիլի 1-ից։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի խոսքով, այսօր օրակարգում գյուղական բնակավայրերում մոտ 400-ից 430 առանձնատան շինարարության հարցն է դրված։ Ըստ Հանրապետության նախագահի տրված հանձնարարականի 2013 թվականին երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին բնակարանով ապահովելու ծրագիրը պետք է ավարտվի։ Անցնող տարում 1 սենյականոց բնակարան ակնկալող ընտանիքներից 243-ին տրամադրվեց 3-ական միլիոն դրամ։ Սպիտակի տարածաշրջանում 146 ընտանիք էլ բնակարանամուտ տոնեց։ Որևէ բան չարվեց, սակայն Գուգարքի և Ստեփանավանի տարածաշրջանի գյուղերում։ Վանաձորում այս տարի նախատեսվում է շահագործման հանձնել այժմ կառուցման ընթացքի մեջ գտնվող 18 բնակարանանոց շենքը։ Վանաձորը, ի տարբերություն Աղետի գոտու մյուս քաղաքներից, Սպիտակ, Գյումրի 91-96 թվականներին հիմնականում շատ լավ կառուցվեց։ Եվ շատ քիչ մարդ էր մնացել արդեն հերթացակում, հիմա էլ մնացածից 32 ընտանիք լրիվ կազմով բացակայում են, բացի այդ 18 ընտանիքը, որ ես ասացի, չմոռանանք, որ ֆոտոէտյուդի այսպես կոչված տեղում կառուցվող այդ բազմաբնակարան շենքից 12 ընտանիք էլ ստանալու են այնտեղից պայմանագրային հիմունքների
հիման վրա։ Շինարարական աշխատանքների տեմպերը սակայն չեն գոհացնում բնակիչներին եւ ոչ էլ Լոռու մարզպետին։ Լևոն Ասլանյանի խոսքով հարցը մարզպետի ուշադրության կենտրոնում է։ Մտադիր է մոտակա օրերին հարցը քննարկել արդեն կառավարության ղեկավարների մոտ։ Հարց բարձրացվեց Բաթումի փողոցում գտնվող ժամանակավոր երաշտական դպրոցը ապամոնտաժել։ Ես պետք է ասեմ, որ Վանաձորի քաղաքապետարանը շատ արագ այդ ամենը կատարեց։ Մինչ օրս կառուցապատողի կողմից բացի էսկիզային նախագիծը մենք այլևս որևէ բան չենք տեսել։ Սա շատ զարմացնող մի հանգամանք է։ Մենք սովոր չենք այսպես աշխատելու։ Նույն վիճակում են գտնվում Սպիտակի մեկ սենյակի բազմաբնակարանային շենքերում բնակարան կորցրած մեկ սենյակի հավակնող ընտանիքների բնակարանների կառուցման հարցերը։ Այս դանդաղկոտությունը, այս ձգձգումը կարելի տարբեր բայեր ընտրել, բայց առայժմ սայլը տեղից չի շարժվում։ Թեպետ ըստ Հանրապետության նախագահի տրված հանձնարարականի 2013 թվականին ծրագիրը պետք է ավարտվի։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության գյուղատնտեսության բաժնի պետ Վազգեն Օհանյանը տեղեկացնում է, որ անցնող տարվա աշնանը նախորդ տարվա համեմատությամբ մարզում շուրջ 2000 հեկտարով ավելացել են մշակվող հողերի քանակը։ Մարզպետարանի այս բաժնում հույսուն են, որ այս տարի կավելանան նաև գարնանացանը՝ իհաշիվ կառավարության կողմից մատչելի գներով հատկացվող սերմացուի վառելիքի և պարարտանյութի։ Մարզում կան համայնքներ, որտեղ հողերը մշակվում են մինչև 90%-ով։ Շատ դեպքերում ամբողջ հողերի մշակման նախաձեռնությունը կոլեկտիվ տնտեսություններին է։ Վարդաբլուր համայնքի դեպքում սերմնաբույծ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, իսկ Յաղդանում Հունայք ընկերությանը։ Ըստ տարածաշրջանների մարզում շարունակվում է կառավարության կողմից սուբսիդավորված պարարտանյութի և դիսվառելիքի պաշխումը։ Մենք արդեն շուրջ 1000 տոննա պարարտանյութի գումար և մոտավորապես 600 տոննայի դիսվառելիքի գումարներ արդեն փոխանցել ենք մատակարարների հաշվին։ Երեք արդեն հենց երեկվա դրությամբ 2 վագոն պարարտանյութ ենք ստացել, սկսվել այսինքն այդ գործընթացը։ 2013 թվականին կշարունակվի նաև գյուղատնտեսական ոլորտին տրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորումը պետության կողմից։ Այս տարի այդ նպատակով պետական բյուջեից կհատկացվի 635 միլիոն դրամ, 2012 թվականի 578 միլիոն դրամի դիմաց։ Երկրի նախագահի հանձնարարությամբ կառավարության ընդունած այս որոշումով ֆինանսավորվում են գյուղատնտեսության և վերամշակման ոլորտներում գործող և իրավաբանական և ֆիզիկական անձինք։ Ըստ Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած կարգի, նախատեսվում է 4-6% չափով սուբսիդավորել գյուղացիական տնտեսություններին տրամադրված վարկերի տոկոսադրույքները։ Մեր մարզում այս պահին այդպիսի շուրջ 4000 շահառու կա։ Ակբակրետի Դակրիկոլ բանկի Վանաձորի մասնաճյուղի կառավարիչ Արտաշես Այվազյանի խոսքով, մարդիկ բաց չեն թողնում այս ծրագրից օգտվելու հնարավորությունը։ Մեծ ակտիվություն կա, բանկը նույնիսկ չի հասցնում բավարարել բոլորի պահանջները։ Վարկ ստանալու համար գործընթացը պարզեցված է, վերացվել են տարբեր տեսակի փաստաթղթերի պահանջը։ Քաղաքացին ներկայացնում է դիմում պահանջվող գումարի հայտը, մնացած աշխատանքները կատարվում են բանկի համապատասխան մասնագետների կողմից։ Նրանք նաև այցելում են հաճախորդների բնակավայրեր, արձանագրություններ կազմում, ուսումնասիրում տնտեսության վիճակը, առաջարկվող ծրագրի արդյունավետությունը, ինչի հիման վրա էլ տրվում է վարկը։ Պետք է ինքը քայլեր անի, որ մենք զգանք, որ ինքը ուզում ամարի։ Շատերը փորձում են ջայլանի քաղաքականություն վարեն, ասենք տենան ինչ արնելու վերջ։ Չի լինի, ասենք անասնապահության համար մարդը փողոզի գա, ասի ուզում եմ ծորեն ցանեմ կամ կարտոշկա։ Նա տեղը մեկի տեղողությունը ուրիշ է, մյուսինն ուրիշ է։ Ծորեն աշունն են կաղել ու անասունը մտի 2 տարի պահ։ Տարբերը։ Դա ճիշտ։ Փառք Աստծո, ստացվում է, բայց մի փոքր պասիվություն կա։ Մի փոքր առաջվա նման չի։ Ու ավելի շատ նաև սպասողական մարդիկ ստիպված սպասում են, որ սուբսիդավորող վարկերը լինեն, որը որ երևի թե ապրելի սկիզբ կսկսենք դրամադրել են ու կառավարության որոշման հետակախված։ Ուղղակի դա նաև պետք է ժամանակին լինի, որ ուշացով էֆեկտը ավելի փոքր կլինի։ Եվ կրթության մասին
ավարտվել է դպրոցականների առարկայական օլիմպիադայի մարզային փուլը եւ սկսել հանրապետական փուլը։ Նորու մարզից հանրապետական փուլին այս տարի մասնակցելու իրավունք է ստացել 143 աշակերտ, տեղեկացնում է մարզպետանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետ Մինա Սայադյանը։ Թե ինչպիսին կլինեն արդյունքներն, այդ մասին վաղ է խոսել, քանի որ առայժմ անց է կացվել միայն մաթեմատիկա և ֆիզիկա առարկաների մրցույթները։ Առայժմ արդյունքները գոհացուցիչ են, այս երկու առարկաներից մեր աշակերտները լուրջ հաջողություններ են արձանագրել։ Հանրապետական փուլում մաթեմատիկայից ունենք 1 առաջին, 1 երկրորդ, 1 երրորդ կարգի դիպլոմ և 3 գովասանագիր, իսկ ֆիզիկայից 1 հատ երրորդ կարգի դիպլոմ և 3 գովասանագիր։ Հանրապետական փուլի մասնակից աշակերտներին մայրաքաղաք տեղափոխելու ծախսերը հոգում է Լոռու դպրոց հիմնադրամը։ Օլիմպիադայի արդյունքներին հետևում է նաև Լոռու մարզպետը։ Լիա հույս եմ, որ մրցանակների առումով, եթե աշակերտների ընդհանուր թվի առումով գերազանցել ենք նախորդ տարվա մասնակիցների թիվը, մրցանակների առումով էլ հուսով եմ, որ կհաղթահարենք և նախորդ տարվա համեմատ ավելի շատ մրցանակներ կունենանք։ Ես մտածում եմ, որ մեր ավարը հանրապետական փուլից ավելին է լինելու, քան նախորդ տարի։ Եթերում մարզպետանի ժամն է և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Բնակարանային հոգսեր և խնդիրներ Կուկարկ գյուղում, 11 հոգեանոց բազմանդամ ընտանիքը տնակում, 11-ից 9 երեխաներ են, Լոռիում գարունը հյուսիսից է գալիս, գարնանացանի հոգսեր մարզի պտղաբուծական գյուղում, ճոճկան։ Նորաշենում խոզերին կերակրում են պարենային կարտոֆիլով, համայնքային զարգացման մեծավանիք հարամյա ծրագրի ուրվագիծը, թատերատոն, թատրոնի միջազգային օրվան ընթարաջ և արտավաստ մրցանակներ լոռեցիներին, նաև շնորհավորանքներ մարզպետից։ Մարզում շինարական լայնամասշտաբ աշխատանքներին ընդանում մարզերի համաչափ զարգացման ծրագրով, որը երկրի նախագահի նախընտրական ծրագրի բաղադրիչներից է։ Այս ծրագրով ֆինանսական ներդրումներ են կատարվել նաև Կուկարկ գյուղում։ Պետական միջոցներով այստեղ երկու բազմաբնակարան շենքի տանիք են օրոքվել։ Տանիքների վերանորոգման ծրագիրը Կուկարկում կշարունակվի, սակայն բնակարանաշինության ծրագիրը այստեղ առայժմ չի նախատեսվում, իսկ Ամիրխանյանների ընտանիքը նոր բնակարանի կարիք ունի։ Տիկին Այդան երկրորդ կարգի հաշմանդամ է ու հազիվ է տեղաշարժվում։ Առողջական խնդիրներից բացի այս ընտանիքում ևս մեկ խնդիր կա։ 1988-ի երկրաշարժին Ամիրխանյանների առանձնատունը փլվել է, իսկ երկրաշարժից հետո կառուցված փոքրիկ կառույցը վերջերս հաշվարվել է որպես բնակելի առանձնատուն։ Բայց սա բնակելի չի կարալի, սա հիմք չունի, սա անձրևակալի վերևից տուն ալացվում, դրսից պատը լրի վերևում է, 58 թվի հողի չինած պատը։ Սրա կեսը։ Երկաշարժին Իշավմյան էի աշխատը, մեկատեղա տանկեսը, ոնց որ երդեիվրը նստած էր։ Այս տղենը, այս տղեսը 89 թվին ծնվել է, պլաշատկեն մաշվել էր, ես ոնց որ վրա հավաքեց, ռեխին բար ու դեցին միջին։ Ամուսինները պատմում են, որ փոքր տնակը կառուցել են 1988-ին, մի քանի օրվա ընթացքում, քանի որ որդին ընդամենը մի քանի ամսական էր։ Տունը հիմքեր չունի, մի մասն էլ փայտյա կառույց է, իսկ խոհանոցն ու սանհանգույցը դեռևս վագոն տնակում է։ Այսօր էլ հասել են 23 տարի հետո, մեզ տղաբանակը գնացել է Գեդաժե նշանվել, չեն կարող մեր հարսին բերենք, ինչո՞վ բերենք, աշխատանք չունենք, հաշմանդամ ենք երկուսս էլ, տան հետևը պատի միջին, անձրևը գալիս է, խոնավ, հենց գոմի մեջի ոնց ենք ապրում։ Երկրաշարժի ժամանակ Գուգար գյուղում ևս 8 բնակարան է վնասվել, որից փոխհատուցում են ստացել միայն երկուսը։ Նախկին առանձնատան թափված քարերը նոր տան հիմքն են լինելու, սակայն Սամսոնը հույս չունի, որ արդեն կկարողանա սկսել շինարական աշխատանքները։ Դե այդ որ ողնաշարի գրիժաով վիրահատվող նկարում աշխատի, որ ես կարենամ, եթե կարենամ, ուզում էի իբր մի հատ գոմ սարքեմ թեթև, հիմա եթե կարենամ հանկարծ, հենց մեկը գնամ կշարեմ, որովհետև ես կարող չաշխատելուց ինձ ինֆակտել խփի, ես աշխատող մարդ եմ, բայց հիմա չեմ կարեմ, այսօրն եմ ընկել։ Մերիկոլելյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Բնակարանային խնդիրներ կա նաև Սպիտակցի Նիկողոսյանների ընտանիքում, 11 հոգով ապրում են տնակում, 11-ից 9 երեխաներ են։ Նիկողոսյանների բազմանդամ ընտանիքում խնդիրներն անվերջ են։ Շուրջ 11 անձից բաղկացած ընտանիքն ապրում է վագոն տնակում, որը բացարձակապես զուրկ է կոմունալ որևէ հարմարությունից։ Վագոն տնակն էլ իրենցը չէ, այստեղ ժամանակավորապես են ապրում։ Ընտանիքի հայրն այս պահին Ռուսաստանում է, փորձել է դրսում աշխատանք գտնելու հոգալ կեցության խնդիրները, սակայն ապարդյուն, այնտեղ էլ հայտնվել է գործազուրկի կարգավիճակում։ Այս պահին ապրում են պետությունից երեխաներին տրվող նպաստով, 9 երեխաներից 5-ը դպրոց են հաճախում, 2-ը պետք է մանկապարտեզում լինեին, բայց հնարավորություն չկա։ Նարեկն ու Նարեն էլ զույգեր են, վերջերս են լույս աշխարհ եկել։ Կիսուրիս հետ եմ ապրել 13 տարի, 4 տարի ա, որ ստեղ եկ արդեր ես տանը, ամենամեծը 13 տարեկան ա, աղջկա, նա փոքրն են էլ իրանք են, դե օգնում ա Կիսուրը ստալս,
մենակ չեմ էլի, իրանք ինձ օգնում են ամեն հարցում։ Սա ժամանակավոր տվել են իրանց, կանալիզացիա չի ունեցել, ջուր չի ունեցել, դրանք ծիծոք տվում է մեր տանից, երեխեքը նմանապես, երեխեքին քնելու տեղ չունի, երեխեքի մի մասը մնում են մեր տանը, երեքը մնում են մեր տանը, մյուսներն ստեղ են մնում։ Եթե հնարավորություն կլներ իրան հիմնական բնակարանը պետք, որ ջուր ունենա, կանալիզացիա ունենա, որ ինքը իր երեխեքին կարողանա ինչ-որ բանով հոգա։ Որևէ մեկի օգնություն ընտանիքը չի խնդրել, բայց ուրախ կլիներ, որ գտնվեին բարերարներ ու աջակցեին բնակարանի գնման հարցում։ Աջակցություն ստանում են միայն քաղաքապետարանից։ Այս անգամ ընտանիքն ստացավ երկու մահճակալ ու սննդամթերք։ Գագիկ Սահակյանի կողմից լիազորված փոխքաղաքապետ Անահիտ Գյուլազյանը, կարևորելով երեխաների դաստիարակությունը, ընտանիքի մորն առաջարկեց երկու փոքրիկներին անվճար մանկապարտեզ ուղարկել, որտեղ ոչ միայն կսնվեն, այլև կրթություն կստանան։ Այսօր նրանք սնունդով են օգնել, դա մեծ նշանակություն ունի այս ընտանիքի համար, կառավարտներով օգնել են, որը որ երեխաները չունեին։ Նմանատիպ ընտանիքներին օգնելը նպատակա հենտապնդում, որ իրանց այդ աղքատության վիճակից նաև օժանդակում են գորաղքատության վիճակից։ Ճիշտ է, այսօր այսպիսի ընտանիքների համար մեծ աջակցություն է իրենց համար իրականացվող ցանկացած սոցիալական ծրագիր, բայց ամենամեծ օգնությունը կլինի այն, երբ ընտանիքի անդամներից գոնե մեկին կարողանան ապահովել աշխատանքով։ Այսպես ընտանիքը իր ուժերով կհոգա ապրուստի միջոցները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդման այս հատվածում Թումանյանի տարածաշրջանի համայնքների նորությունները մեկ տեսաշարով։ Թումանյանի տարածաշրջանի Կաչաչկուտ բարձրալեռնային գյուղակումբը նորոգելու նպատակով Մարզպետարանի կողմից 2012 թվականին շուրջ 10 միլիոն դրամ հատկացվեց։ Նորոգված գեղեցիկ այս պատերի ներսում, սակայն մինչև այժմ միջոցառում չի կազմակերպվել։ Նախկին գույքն օգտագործման համար այլևս պիտանի չէ, իսկ նոր գույք ձեռք բերելու համար էլ գյուղապետարանը ֆինանսներ չունի։ Գյուղապետն ասում է, որ գույք լինելու դեպքում անգամ ոչինչ չի փոխվի, քանի որ խմբակներ բացելը անհնարին է համապատասխան մասնագետների բացակայության պատճառով, իսկ այլ տեղից մասնագետներ ներգրավելու համար միջոցներ չկան։ Բայց ահա սպորտային բնույթի խմբակներ բացելը գյուղապետը չի բացառում։ Մնում է զարմանալ, թե եթե գյուղապետն այդ մասին նախորդ տեղակեր, ինչու է ներկայացրել ակումբի նորոգման ծրագիր, երբ այդ գումարով կարելի էր գյուղում մեկ այլ ծրագիր իրականացնել։ Այն գույքը, որ նախկինում կար, արդեն 50 տարվա գույք էր և պիտանի չի, նույնիսկ այնտեղ հին նստարանները տեղադրելը հեչ չի նայվի նոր շենքի և հին նստարանների հետ։ Այդպիսի խնդիր ունենք, իհարկե դիմել ենք։ 25 գյուղական թաղամասի բնակիչներն արդեն շուրջ 20 տարի ջուր չունեն։ Պետական բյուջեից մարզերի համաչափ զարգացման կամ ասել է թե հրատապ ծրագրով 25-ի խմելու ջրի հարցը վերջապես կստանա իր լուծումը։ Աշխատանքներն արդեն սկսված են։ Ամբողջությամբ փոխվում է գյուղի ներքին ցանցը, որը թույլ կտա բնակիչներին ամենօրյա ջուր ունենալ։ Որոշան մատչելի տեղերում աշխատանքներն իրականացվում են ձեռքի միջոցով։ Ծրագրի իրականացման համար պետական բյուջեից հատկացվել է շուրջ 20 միլիոն դրամ։ Ջրագծի անցկացման շինարական աշխատանքներում ընդգրկված են գյուղի բնակիչները։ Նոր ջրագծի կառուցման շինարական աշխատանքները նախատեսված են ավարտել հունիսի վերջին։ Ալավերդու ֆրանկոֆոն խմբի նախաձեռնությամբ և ջանքերով այս շաբաթ կայացավ ֆրանկոֆոնիա յուրերի նվիրված միջոցառում։ Արհեստագործական ուսումնարանի և հանրակրթական դպրոցների աշակերտներ, որոնք սովորում են ֆրանսերեն լեզուն, ներկայացրին Ֆրանսիայի պատմությունը, ֆրանսիական ավանդույթները։ Ֆրանսերեն լեզուն նաև բեմականացում վայելեց հանդիսատեսը, եղան նաև պարային կատարումներ։ Միջոցառմանը ներկա են մարզային տեղական իշխանության ներկայացուցիչներ, ինչպես նաև Ֆրանսիայի գրև թոշակառու ուսուցիչներ առանց սահմանների կազմակերպության ներկայացուցիչներ։ Չգիտեմ, մի քանի տարին որ անցնում է, ինչ որ պահանջ եմ զգում, որ համակաղակային տոն դարձնեմ ու ինձ թվում է ստացվեց։ Շարունակում ենք թողարկումը գյուղատնտեսական հորիզոններ։ Տաշիրի տարածաշրջանի Նորաշեն համայնքը ընդհանուր առմամբ 1100 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր ունի, որից 750-ը վարելահող է, 140-ը խոթարք, մնացածը արոտավայր։ Գյուղացիների մեծ մասը զբաղվում է հողագործությամբ, թեև ստացված բերքը իրացնել հնարավոր չի լինում։ Շատ գյուղացիների անցնող տարվա կարտոֆիլի ամբողջ բերքը մնացել է մառաններում։ Մի ստիպած ես տարի մի 1000 մետր ցանեմ ու թողեմ, որտեղ բերքը ոչ կարամ ծախեմ, ոչ էլ բան։ Ցանեմ, ինչ անեմ այդքան բերքը։ Մարգարը որոշել է այս տարի կարտոֆիլ ցանել միայն տնամերձ հողամասում, միայն իր ընտանիքի կարիքների համար, վաճառքի համար արտադրելը եկամտաբեր չի, ասում է։ Խոշոր կարտոշկի եպում եք, կերսում եք խոզերը ստիված կերի տեղը, որ առնող չկա, մի երկու ամսից ես կարտոշկին դու թապ ենք արդեն ստիված, էլ պայելու
Անցյալ տարի նորաշենում կարտոֆիլի լավ վերք են ստացել, հարևան գյուղերում էլ նույնն է եղել, սակայն դրանից կարտոֆիլի արժեքը նվազել է, շուկայում նաև իրացման խնդիր կա, շատ դեպքերում բերքը հասցնում են շուկա, սակայն ցածր գնի պատճառով տեղափոխման ծախսերն էլ հանելուց հետո արդյունքում գրեթե եկամուտ չի մնում, այդ պատճառով շատերը նույնիսկ չեն էլ փորձում շուկա հանել ստացված բերքը, հրանու շտատի որդին գյուղի տրակտորիստն է։ Նորաշինի գյուղապետը կարծում է, որ բերքի իրացման հարցը լուծելու համար պետական աջակցություն է անհրաժեշտ։ Ամեն մի գյուղին հատկացնեն մի քանի 100 տոննա պլան, որ ասեն, այսքան տոննա պլան տվեք, մենք էլ աշխատենք, ստեղծենք, ժողովուրդը ցանի, մշակի, քանդի, հանձնենք պետությանը, որ գոնե մնացած ընտանիքներն էլ պաշտպանվի, կարողանան երկու կոպեկ փող աշխատեն։ Նորաշենում գարնանացանի աշխատանքները դեռևս չեն սկսվել։ Բերքի իրացման հետ կապված խնդիրները հաշվի առնելով, այս տարի էլ մշակվող հողատարածքները կպակասեն, համոզված է գյուղապետը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Տեղափոխվենք Թումանյանի տարածաշրջան։ Լոռու մարզում գարունը սկսվում է Ճոճկան և Շնող համայնքներից։ Գարնան գյուղատնտեսական աշխատանքներն էլ այս գյուղերում դեռևս փետրվարին են սկսվել։ Գյուղ ոլորտի բարեփոխումների արդյունքում այսօր արդեն ի տարբերություն Նորաշեն գյուղի Ճոճկանի հողերը մինչև 80%-ով մշակվում է։ Կառավարության կողմից ցերմացույի դիզբարելիքի և պարարտանյութի հատկացումը գյուղացու համար հողին վերադառնալու խթան է դարձել։ Ճոճկան համայնքում շուրջ 45 հեկտար այգիներ կան, որից 20 հեկտարը տնկվել են վերջին 5 տարիներին։ 90-ական թվականներին ոռոգման ջրի բացակայության պատճառով գյուղացիները կտրեցին ծառերը։ Հիմա կրկին ձեռնամուխ են եղել այգեգործական հարուստ ավանդույթների վերականգնմանը։ Ճոճկանում հացահատիկի մշակումն այդքան էլ եկամտաբեր չէ, այդ պատճառով շարունակ ավելանում են նորատունկ այգիների քանակը։ Հայկազ Առաքելյանը նախորդ տարի 2 հեկտար այգի է հիմնել, ասում է այգեգործությունը Ճոճկանում ավելի եկամտաբեր է։ Ամեն տարի ցորեն գարի ցորեն, դանավ ինչ ասենք չիլն էլի, բայց էլի սանով ծառը, որ ցանում ենք ջրի ուժով, պահում ենք։ Ցորենը դե հեկտարից մարդիկ վերեն ունում մի տոն, երկու տոն, քիչ է էլ իլնում, են չիլնում։ Պարտանութը հմինորեն է տաստանում են, տալիս ենք արդեն, ոնց որ կամանց առաջ հագնում էլի։ Հենրիկ Սիրադեղյանի տեղցենիների այգին Ճոճկանում մեծ համբավ ունի։ Հիմա ծառերը մշակելու ճիշտ ժամանակն է, ասում է, օրեր առաջ վերջացրել է դի աշխատանքները, հիմա էլ պղնձարջասպով մշակում է ծառերը։ Այգու մեծ մասի ծառերը վաղուց արդեն բերքատու են, օրինակ դեղցի մեկ ծառից նախորդ տարի մինչև 500 կիլոգրամ բերք է ստացել, սակայն որքան այգիների մշակումն է դժվար, նույնքան էլ բերքի իրացումը։ Սելիդրան տվեցին, վարլիկ տվեցին, շատ-շատ դրական էր մեր գյուղացու համար, մենք արդեն կպարտացնենք հացահատիկը նույն ձևի դաշտեր ամեն տեղ, դա որևէ բան, բայց հիմնականը մեզ մնում է, որ մեր ունեցվածքը ռեալիզացնելու հարցը, այդ ամենը, այդ դժվարը, ուրիշ բոլորը մենք ոնձորթե կարմենք ծերծերի հասցնենք։ Գյուղացին բերքը վաճառում է շուկայում, Ալավերդիում կամ Վանաձորում, որտեղ շուկայի պահանջարկը նվազ է գինե էժան։ Նախորդ տարի գյուղացիների մի մասը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և ազգային ժողովի պատգամավորի միջնորդությամբ բերքը հանձնել են պահածոների գործարան, իսկ այս տարվա համար կրկին մտահոգված են։ Այգեգործն ասում է, որ պետության աջակցությունը գյուղացին վերջին տարիներին նկատելի է, մնում է միայն իրացման հարցը լուծել ու գյուղացին այլևս դժգոհելու առիթ չունի։ Բարենդի հարցնա կառավարությունը ոնց որ աջակցում է գյուղապետանը, ծրագրել է, ստացել ենք սելիտրան, վառելիքը, այդ բոլորը որանում է, մեր գործը շատ-շատ թեթևանում է, մենք էլ չենք ուզում ընկնում այդ ձորերը, որտեղ այս որ առևտրականները կամ մանրածախս այդ ծախողները թանգնով ծախում են, մենք էլ էժանով հարմարում ենք, թեթևաց էլ է մեր գործը։ Ճոճկանի գյուղապետն ասում է, որ հարևան գյուղերում ևս վերջին տարիներին ավելացել է այգիների քանակը, բերքը ևս շատ է, իսկ շուկայի պահանջարկը նվազ։ Պետք է, որպեսզի լինեն զավոդներ կամ ասենք կարողանան ուրիշ պետություն դուրս բերել շուկան շատ քիչ է, ժողովրդը դրա համար ինքնարժեք ընկնում է։ Իշ նման անցած տարի եղել է մինչև 40 դրամով են մթերել,
բերք շատ էր անցած տարի ժողովրդի։ Մրգերի պահպանման խնդիրը ճոճկանում մասամբ լուծված է շնորհի վերջերս կառուցված սառնարանային տնտեսության, սակայն սառնարանի տարողությունը 600 տոննա է, ինչը ամբողջ գյուղին չի բավականեցնում։ Նոր այգիներ հիմնելու համար ֆինանսական մեծ միջոցներ են պահանջվում, իսկ արդյունքը ստացվում է 3-4 տարի անց։ Այդ պատճառով գյուղացիները նախընտրում են օգտվել նաև պետության կողմից սուբսիդավորվող գյուղատնտեսական վարկերից։ Մատչելի տոկոսներով վարկեր է տրամադրվում 10%-ով, 4%-ը պետությունը նորից սուբսիդավորում է, իսկ 10%-ը գյուղացիներն են տալի 2 տարով, տարուկեսով, մինչև 2 տարի ժամկետով վարկավորում են տալի։ Ճիշտ է, թանկ է, ամեն ինչը սերմացում, ջրի գինն է շատ բարձր, բայց պետությունը իր ուժերի չափով ֆինանսավորում է, սուբսիդավորում է։ Գյուղատնտեսն ասում է, որ հիմնականում տնկվում են այնպիսի ծառատեսակներ, որոնց բերքը շուկայում մեծ պահանջարկ ունի՝ արքայախնձոր, թուզ եւ այլն։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ հերթական անգամ նշվեց թատրոնի միջազգային օրը։ Տոնի նախորեին ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Արուս Խուդանյանի ապրած տան պատին տեղադրվեց հուշակար։ ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Արուս Խուդանյանը 1955-ից 72 թվականներին ապրել ու ստեղծագործել է Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում և հիրավի համարվում է Լորվա բեմի տիրակալ։ Նախաձեռնողներն այս կերպ ցանկանում են, որ եկող տասնյակ սերունդներ նաև այս կերպ կվերադառնան դեպի աբելյանական լուսավոր անցյալ, սուլալակունքներ ու կճանաչեն իրենց բնաշխարի պանծալի զավակին։ Վերջերս աբելյանցիների նախաձեռնությամբ բարեկարգվել է արտիստուհու Սիրիմը։ Նախաձեռնությունը հովանավորել է Լոռու փող մարզպետ Արսեն Դարփինյանը, քանդակի հեղինակը Էդվարդ Գուլանյանն է։ Հուշակարի բացման պատիվը շնորվեց Արսեն Դարփինյանին և արտիստի ծորնուհուն։ Թատրոնի միջազգային օրը լավ լուր ստացվեց նաև մայրաքաղաքից։ Հայաստանի թատերական գործիչների միության ամենամյա արտավաստ մրցանակաբաշխությանը Սամվել Խալաթյանի «Պադամ, պադա, պադամ» պիեսը լավագույն պիես անվանակարգում ստացավ արտավաստ մրցանակը, իսկ տարվա լավագույն ներկայացում անվանակարգում արտավաստ մրցանակ ստացավ Աբելյանի անվան թատրոնում Վահեշ Ավերդյանի բեմադրած «Աբգարդը» պիր ներկայացումը։ Նույն անվանակարգում արտավաստ ստացավ նաև Երվանդ Ղազանչյանի բեմադրած «Մորգանի խնամին» ներկայացումը Պարոնյանի անվան թատրոնում։ Թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ մարզի ղեկավարն իր շնորհավորանքներն էր հղել թատերարվեստի մարզաբնակ նվիրյալներին։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի հարկի տակ տոնական միջավայրում Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի, վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը հնչեցրեց Արթուրն Ալբանցյանի շնորհավորական ուղերձը, որտեղ մարզպետը բարձր էր գնահատել աբելյանցիների ներդրումը հայ թատերարվեստի պատմության մեջ։ Այն արդեն 81 տարի թատրոնի ավանդույթների պահպանման առաջատարներից է։ Մաղթում եմ ձեզ ստեղծագործական նորանոր խիզախումներ, արևշատություն, երկարատև ստեղծագործական ուղի», նշված է մարզպետի շնորհավորական ուղերձում։ Հաջորդեց նաև մարզպետի կողմից հյուրասիրությունը։ Տոնական սեղանի շուրջ արդեն աբելյանցիները բաժակ բարձրացրին շնորհավորելով մեկը մյուսին, մաղթելով նորանոր ստեղծագործական հաջողություններ ու միայն հաջողված դերեր։ Այսօր արդեն մենք արվեստի, մասնավորապես թատրոնի մարդիկս ստացել ենք բազմաթիվ շնորհավորանքներ ոչ միայն մեր խաղանկերներից, թատրոնի անձնակազմից, այլ նաև քաղաքի մտավորականությունից, մարզպետից և մի շարք հարգարժան մարդկանցից։ Ես ուզում եմ միանալ նրանց և մեր թատրոնի աշխարհի մարդկանց ցանկանալ ուժը կրելու շարունակականություն, և որ այս քաոսային իրավիճակում ծիծաղելի երևույթների հանդեպ կարողանան պահել ժպիտ չկորցնելու ունակություն։ Թատրոնի միջազգային օր Ալավերդու քաղաքային թատրոնի դերասանները նշում են հյուրերի հետ, ովքեր եկել են շնորհավորելու մասնագիտական տոնի արդիվ և փոխանցելու մարզպետ Արթուրն Ալբանցյանի շնորհավորանքները։ Հյուրերը թատրոնի նվիրյալներին մաղթեցին բեմական անսպառ հաջողություններ, նորանոր նվաճումներ ստեղծագործական ու անձնական կյանքում։ Թատրոնի և ընդհանրապես մշակույթի ոլորտի հաջողությունները վերջին տարիներին ակնհայտ են։ Նախորդ տարի Ալավերդին ճանաչվեց Հանրապետության լավագույն մշակութային համայնք, իսկ բարձր գնահատականը միշտ էլ պարտավորեցնում է, ասում են մշակույթի ոլորտի աշխատակիցները։ Հաղորդման վերջում ևս մեկ մշակութային անդրադարձ Լեռնապատից։ Լեռնապատ համայնքում հանդիսավորությամբ նշում են Սուրբ Զատկի տոնն ու Մայրության գեղեցկության միամսյակը։ Դիմընտրություններից հետո սա առաջին նման մասշտաբի միջոցառումն է գյուղում։ Գյուղամեջն այսօր մարդաշատ է, բացօթյա հրապարակում ուրախ երկու պար է։ Լեռնապատցիների օրը տոն դարձնելու պատրաստակամություն են հայտնել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ստեփան Դալաքյանը, դերասանուհի երգչուհի Հերի Բաղդասարյանը, Վանաձորի պարող Աստղ Պարային համույթը։
Նորինդիր գյուղապետ Սարիբեկ Աբազյանն այսօր խնդիրներից չի խոսում, փոխարեն ուրախանում է, որ բնակիչները վերջապես հավաքվել են ոչ թե բողոքելու, այլ ուրախանալու։ Ասում է, գյուղի կենտրոնում միջոցառում անցկացնելն էլ պատահական չէ, չնայած Լեռնապատնունի հանդիսությունների դահլիճ, սակայն եղանակի բարեհաճությունից օգտվելով որոշել են գարնանային տոները վայելել բաց երկնքի տակ։ Մեր ժողովուրդը ավանդապաշ ժողովուրդ է, իրենց համար Սուրբ Ձատիկը մեծ նշանակություն ունի և իրանք, ինչպես գիտեք, մեր գյուղը իր ավանդույթներով պարային արվեստի մշակույթի գյուղ է և այսօր իհարկե տեսնում եք, որ ժողովուրդը մեծ սիրով երևի այս տարիների կտրվածքով առաջի անգամ մեծ ուրախությամբ ուրախ միջոցառման է մասնակցում։ Տոնը մեծ ու փոքր լեռնապատցիների սրտով է, ամեն օր չէ, որ գյուղում կենդանի երաշտությունը հնչում։ Շատերը մոռացել էին վերջին անգամ, երբ են մշակութային միջոցառման մասնակից եղել։ Գյուղական կյանքին հատուկ հոգսերն այսօր կարճ ժամանակով մոռացվել են։ Բոլոր երիտասարդները տանը նստած գալիս են, յանը մեն ու խանը մեն։ Սաղի տրամադրությունը շատ բարձրացավ։ Մեր գյուղը ոչ մի անգամ այսպես միջոցառում չի ունեցել։ Մարզի համայնքների համաչափ զարգացման, այդ թվում նաև մշակութային զարգացման ուղղված ցանկացած քայլ հավանության է արժանանում մարզպետարանի կողմից։ Արթուր Ալբանդյանը մեկ անգամ չէ, որ կարևորել է համայնքերում մշակութային ակտիվ գործունեությունը։ Լեռնապատում հանդիսության կազմակերպչական հարցերում օգնելու պատրաստակամություն էր հայտնել մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժինը։ Եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումներ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։